Սրանք ադրբեջանական աթոռների պատճառած վնասներն են պատերազմի սկզբից ի վեր թշնամին ամենօր թիրախավորում է Գեղարքունիքի մարզը, մասնավորապես Վարդենիսի տարածաշրջանը, նաև Մարտունին և Գավառը։ Մինչև այսօր խոցվել է շուրջ 25 հետախուզական և հարվածային աթոռը, վերջին 4-ը նոյեմբերի 4-ին։ Հիմնականում կապված է Վարդենիսի աշխարհագրական դիրքի և Վարդենիսից դեպի Քարվաճար գնացող ճանապարհների հետ, այսինքն ճանապարհները միշտ թիրախ են, դրա համար ուշադրություն այդ ուղղությամբ ավելի շատ է իրենց կողմ։ Շատ են, ես չեմ հասկանում, Հայաստանի պետական սահմանահատում են և ամբողջը ինչ-որ տեսնում ենք, որ անընդհատ մեր տարածաշրջանում, առանց Վարդենիսում երևի ինչ-որ բան են ման գալիս, բայց բնականաբար չի հաջողվում իրանց գտնելին, ինչ որ ման են գալիս։ Ինչպես Արցախում, այնպես էլ Հայաստանի տարածքում Ադրբեջանը թիրախավորում է հիմնականում խաղաղ բնակցությանը։ Անօթաչուների մեծ մասը ոչնչացվել է գյուղերում, տուժած համայնքներից է մեծ մասրիկը։ Թշնամու ուժերը խախտելով մարդասիրական հրադադարի պայմանավորվածությունները օրեր շարունակ ռազմական հանցագործություններ է իրականացնում այս բնակավայրում։ Նկատեցինք կրակա դուրս գալիս ես կողմի վրա ու կանանց ծայրերա։ Բասկով վազելով եկան, հասանք ստեղ, չենք է պատկերացնում, չգիտեինք է մարդը ստեղ էր։ Հարևանները պատմում էին, որ Գևորգ Վարդանյանը վերջերս էր վերադարձել Արցախից և ցանկացել է քնել հանգստանալ։ Ժամը 21:30-ին պայթյունի ձայնից հարևանները վազել են բակ և տեսել, որ անօթաչուի հարվածից Գևորգի տունը այրվում է։ Գմփոցից են առան, տանից ելանք, վազանք, տեսանք, որ տունը հիմնատակ չկա։ Եկանք, մանեկանք, տեսանք, որ ինքն տանտեր են Գևորգը, հենց մահճակալի վրա արդեն պարկա մահացած էր։ Նույն օրը նույն վայրում ռոպեների տարբերությամբ մեկ այլ աթոռի հարվածից զոհվել են նաև Ռոբերտ Եղիազարյանը, որդին պատմում է, որ առաջին պայթյունը լսելիս հայրը դուրս է վազել պարզելու, թե ինչ է կատարվում, բայց հաջորդ անօթաչուի հարվածից վիրավորվել է։ Ներկա չեմ եղել դեպքին, բայց դեպքից երևի մի երկու րոպե հետո մոտեցել եմ, արդեն պապան գետնի վրա էր։ Հորն անմիջապես տեղափոխել են հիվանդանոց, բայց փրկել չի հաջողվել։ Մեծ մասրիկում ավերվածությունները շատ են, արկերի բեկորներից հիմնականում վնասվել են փողոցներ, տներ ու տանիքներ։ Թշնամին մի քանի անգամ թիրախավորել է նաև այս և հարակից գյուղերի քաղաքացիական ենթակառուցվածքները, մասնավորապես գազատարը, ինչի հետևանքով հրդեհ է բռնկել։ Այս տարածքում ստաղ տեղնել վնասվածքներ կան։ Երևի մի 4-500 մետր շարավողով վնասվածքներ կան։ Կետ աթոռները, որ տրակեց, հենց այս ճանապարհին, հեսա լրիվ ավիրվեց, ամբողջ պատուհանները փլվեց, բայց չենք վախենում։ Ընդհանրապես սաղ գյուղի ապակիները, լուսամուտների ապակիները ջարդվել է։ Սա էլ Վարդենիսի տարածաշրջանի սոտ համայնքն է, թշնամու հրթիռակոծման ալիքից օրեր առաջ կոտրվել են դպրոցի պատուհանների ապակիներն ու ճաքել պատերը։ Բարեբախտաբար շենքում ոչ ոք չի եղել։ Հարվածային ալիքից վնասվեցին և մի քանի բնակելի տների պատուհաններ, տանիքներ և նաև դպրոցի պատուհանները վնասվեցին։ Նույն գյուղում հոկտեմբերի 14-ին ծանր վիրավորում էր ստացել 14-ամյան Նարեկը, որը հոր և եղբոր հետ կարտոֆիլ հավաքելիս նկատել է թշնամու անօթաչուն, փորձել, բայց չեն հասցրել փախչել։ Վարդենիսի քաղաքապետ Արամ Մելքոնյանը հայտնում է, որ ԱԹՍ-ի այդ հարվածը եղել է գյուղ նշանակության հողերի ուղությամբ, որտեղ այդ պահին եղել են կանայք և երեխաներ։ Տեսել են կարտոֆիլի դաշտում աշխատող մարդկանց քանակը և փորձել էին հարվածել, հարվածը իհարկե հասավ մեքենային կարտոֆիլով բեռնված և այդտեղ տուժվեց 14 տարեկան երեխան։ Սա էլ շատ ջրեք համայնքի հիմնական ճանապարհն է, իսկ այս փոստն առաջացել է թշնամու հրթիռակոծությունից։ Հարևանությամբ մարդիկ ամբողջ օրը հողագործությամբ են զբաղվում, բարեբախտաբար հարվածի պահին այնտեղ մարդ չի եղել։ Ֆերմեր Էդվարդի կարծիքով թշնամու հարվածը ուղղված է եղել կամ հողագործների, կամ ճանապարհով երթևեկող որևէ մեքենայի դեմ։ Երբ սկսեց ռմբակոծությունները, հենց դաշտում աշխատում էին ժողովուրդը, ուստեղ ոնց որ տեսնում եք, արկը ստեղ ընկավ։ Ու դրանից հետո էլ արդեն վախեցան, մոտ 10-15 օր բացարձակ չկարողացանք վերքավակազմակերպել։ Այս օրերին հրետակոծվում է նաև Վարդենիսի դաշտերը և խնդիրներ առաջացնում գյուղ աշխատանքների համար։ Մարդիկ վախենում են հողագործությամբ զբաղվել, թշնամու անօթաչուները օրվա բոլոր ժամերին նրանց գլխավերևում են։ Օրինակ աշնանացան այս մարզում պետք է ավարտվեր մինչև սեպտեմբերի 20-ը, սակայն նոր է սկսվում։ Ժողովուրդը օգնեցին Քավառից, Սևանից, Մարտունու տարածաշրջաններից ավակվելով սրտապնդվեցին, վախի զգացումը դուրս եկավ։ Ինչևից է մի քիչ ուշացած, բայց հավաքեցինք։ Մարդիկ 1000 հեկտարից ավել կարտոֆիլ ունեն, այսօր
Շուրջ 5-600 հեկտար դեռ կարտոֆել մարդիկ չեն հասցրել հողից դուրս հանել։ Ատենցներից այդպես դիժ մարդ են պետք չվախենա, այդպես, բայց ինչ որ խուճապի պահ կա, չկա այդպես բանը։ Պետք է ախտենք, որ ոչ ենք թողել հողեր մնա թուրքերին։ Մենք լավը պետք է վերցնենք թուրքերից այդ հողերը։ Սկզբի օրերին բայց բնականա բոլորի մոտն էլ եղել է, բայց հիմա նորմալ արդեն, ոնց որ ընտելանանք արդեն աշխատանքի այդ դրվիճակին։ Կյանքն ամեն ինչին մարդոնց ընտելացնում է։ Որ մեր զինվորներ ընտեղնեն չվախենան, ուրեմն մենք էլ չվախենանք, իրանց կյանքը մեզնից թանկ չէ։ Գեղարքունիքի մարզպետարանի աշխատակից Մարտին Պետրոսյանը հայտնում է, որ արդեն հաշվարկել են թե ռազմական գործողությունների պատճառով որքան վնաս է կրել գյուղատնտեսությունը։ Օրինակ միայն Վարդենիսում եւ Ճամբարակում այն կազմում է 1.875 միլիոն դրամ։ Շուրջ 2000 հեկտար աշնանացան պակաս են կատարել նախորդ տարվա նույն ժամանակային միջոցի համեմատությամբ, որից մենք 750 միլիոն դրամ վնաս ենք կրել։ Մեր անասնագլխականակը շտապ տեղափոխեցինք ներքև ոչ նպաստավոր արոտավայրեր, որտեղ արդեն գյուղամերձը չորացել էին։ Մոտ 270 միլիոն դրամի մենք միս չենք ստացել տավարի, 180 միլիոն դրամի կարգի մենք կատ չենք ստացել։ Թշնամին ամեն բան անում է, որ սահմանամերձ գյուղերի բնակիչները վախից հեռանան տներից, բայց վարդենիսցիներն անկոտրում են, շարունակում են մշակել իրենց այգիներն ու ապրել բնականոն կյանքով։ Մարզպետ Գնել Սանոսյանն ասում է, որ Գեղարքունիքի բնակչությունն առաջին օրերից ընտելացել է թշնամու գործողություններին և փախպաշտպանության անցել։ Բոլոր համայնքներում ամեն օր 24 ժամյա հերթապահություն է իրականացվում։ Ուրախություն ես, մեր բնակչությունը շատ լավ ամուր կանգնած է հողի վրա։ Բացարձակապես սահմանամերձ համայնքները լքելու խնդիր չենք ունեցել։ Գիրիկունները շուրջ օրի հսկողություն ալնում գիշերային, որ դիվերսիաբան չանցնի, բայց ընդհանուր շատ լավ ենք, շատ։ Ինչ այլել, այսի մեր համար սովորական բանը։ Ունենք շուրջ 19 ապաստարան, բոլորը բարեկարգ վիճակում են, բոլոր տեղերում կան բոլոր կոմունալ պայմանները։ Բնակիչները տեղեկացված են, որտեղ են ապաստարանները, տեղեկացված են ինչ պետք է անեն արտակարգի, որ իրավիճակում ինչ գործողություններ պետք է անեն։ Ոչ մեկն էլ գյուղից ոչ հեռանումա, ոչ էլ մտադրություն կա, ամեն իրենց կյանքով, իրենց առօրյայով ապրում են։ Մեղան ժամկետաշեն էս դեղը փոխվել մկերստես, որ դե գնան։ Խուճապ չկա, թսների ձայններին էլ սովորել են, նույնիսկ ապաստարան չեն գնում, նշում են գյուղացիներն ավելացնելով, որ դուրս են գալիս նայելու, թե ինչպես են մեր հակաօդային պաշտպանության ստորաբաժանումներն անվրեպ ոչնչացնում թշնամու հերթական անոթաչուն։ Բարավության մեր լվացքին, մեր գործին ամենօրյա աշխատում եմ, բժաշխատող եմ, երեխաների պատպասման գործով ամենօր գնում են գործի։ Նայում ենք, սովորական, յանում ենք, ոնց են մեր տղեկը խփում, ոնց են ջարդում։ Աթեսները ամենօր գալիս են համարյա, օրը 4-5 հատ։ Դուրս են գալի, նայում ենք, տեսնանք որտեղի վրա են կրակում, որտեղ են գնում։ Վարդենիսի պատանիներն էլ նոր զբաղմունք են գտել, խոցումից հետո հավաքում են անոթաչուների բեկորներն ու ուսումնասիրում, ասում են թույլ տային այսօր էլ զենք կվերցնեին ու կգնային դիրքեր կանգնելու եղբայրների կողքին։ Այս Աթսի ասկոլ կենա մենք գտել ենք մեր դաշտի, սենց բաներ մեզ շատ են հանդիպում, բոլորս էլ ուզում ենք զինվոր դառնանք, որ մեծանանք կգնանք սահման, մեր զինվորները կպահենք մեր դիրքերը։ Վարդենիսի քաղաքապետ Արամ Մելքոնյանը տեղեկացնում է, որ իրենց տարածաշրջանի տղամարդկանց 80%-ն արդեն դիրքերում են, մյուսներն էլ կազմ պատրաստ իրենց հերթին են սպասում, ինքն էլ է կամավորագրվել ջոկատ կազմել ու բարձրացել դիրքեր։ Չեմ կարող նշել որտեղ, բայց շատ լուրջ տեղ դիրքավորվում ենք և ասեմ, որ մեր սահմանները շատ ավելի ամուր են, քան երբևէ։ Ռազմաճակատից տուն 2 օրով Վարդենիս վերադարձած 23-ամյա Սահակը տարածաշրջանի պարծանքն է թշնամու ահու սարսափը։ Հակառակորդի ինքնաթիռներն եմ խոցում հիմնականում։ 5-25 վերեք չշեշտեմ ինչով եմ կոնկրետ խոցել, հակաօդային զենքերով, բայց չեմ շեշտի կոնկրետ ինչ զենքով։ Ազգին ասեմ, հանգեցել եք ժողովուրդ ջան, լրիվ նորմալ ալնելու ու 100% իմացեք հաղթելու ենք այս պատերազմը։ Լույսը բացվելուն պես կրկին գնալու է Արցախ, նորից ոչնչացնելու թշնամու թանկարժեք տեխնիկան։ Միաժամանակ Վարդենիսի սահմանները պաշտպանելու են մեկնում նաև ԵԿՄ Վարդենիսի տարածքային բաժանմունքի անդամները։ Լրիվ մեր երկրապայտեղ երկ հիմնականում մի պոստեր են, եսի պերեսը մենք այա, եսա բարձրանում եմ տղերքին փոխարինելու։ Տրամադրությունը շատ լավ է, մարտական քայլերը ձեռնարկում ենք այնպես, ինչպես որ հարկն է թշնամուն հակահարված տալու։ Իրանց զենքերն ավելի կատարագործված են քան ստե մերը, բայց մերը
Դուխն ավելի ուժեղ է։ Երկար տարիներ ապրել եմ Ռուսաստանի քաղաքում եւ այս պատերազմը սկսվելու ժամանակ ես եկել եմ Կամավոր, եկել եմ միացել եմ իմ Վարդենիսի երկրապահ տղաներին։ Հերս պատերազմի ժամանակից կրված միշտ պատմելա, ասելա ու այդ ամեն ինչը սիրել ենք մենք, էլի, ասենք ես, եղբայրներս։ Տղաներն ասում են, որ թշնամին հայերի դեմ արդեն որերորդ պատերազմում էլ նոր դիրք վերցնելու փորձեր է անում, բայց մեծաթիվ կորուստներ կրելով հետ շպրտվում։ Այդպես է նաև այսօր։ Հայերը միացեք, միացեք հայեր, Արցախն է ձեզ կանչում, օգնության ասեք, դեր ճամփա ունի, տասնիկ սասուտ, քաջերի հողը, մեզ է սպասում, աղթելու է։ Տաթևիկ Աբրահամյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։